Լրում ասպետանի ֆինանսական տեղեկատվության հուսալիության, ակտիվների առկայության ու ապահովության ստուգումը, դա եւ դրանց ամբողջականության գնահատումն իրականացնում է Լրում ասպետանի ներքին աուդիտի բաժինը։ Բաժինը ստեղծվել է 4 տարի առաջ, ունի 3 աշխատակից։ Ներքին աուդիտը կազմակերպում է ասպետանի եւ մարզային ենթակայության կազմակերպությունների ներքին աուդիտի աշխատանքները։ Բաժինն իրականացնում է մասպետանի գործառույթների ռիսկերի բացահայտում ու գնահատում, նաև մասպետի հանձնարարությամբ կասկածելի ոչ նորմալ, սխալ եւ չարաշահումներ պահունակող գործարքների եւ գործառույթների պարզաբանում ու նաեւ վերլուծություններին ուղված աշխատանքների իրականացում։ 2016-ին բաժնի կողմից իրականացվել է 82 աուդիտ, որից մարզային ենթակայության կրթական 53 պոակներում, ֆինանսական բնույթի տեղեկություններում եւ հաշվապահական հաշվառման գրանցամատյաններում տվյալների գնահատում, նաեւ կատարել ֆինանսական գործառույթ ների ստուգում, նույնը նաև առողջապահական ընկերություններում, թվով 26-ում։ Իսկ 3-ը Լոռու մասպետանի բաժիններում գլխավոր հաշվապահ չի կար աշխատի, այն աշխատողը, որը ազգացական կապ ունի կամ խնամիական կապ ունի տնօրենի հետ։ Գիշերային ժամերով աշխատող կազմակերպությունների, որ մինչև աշխատանքի ընդունելը անհրաժեշտ է իրենց սպանջել, իրենց առողջության վերաբերյալ տեղեկանք։ Առանց դրա չի կարող նա աշխատել։ Բաժինը պատրաստում եւ մասպետի ներկայացումը ներքին աուդիտի կանոնակարգի նախագիծը, ներքին աուդիտի ռազմավարական ու տարեկան ծրագրերը, նաեւ կազմում ու մասպետի ներկայացնում է ներքին աուդիտի տարեկան հաշվետվությունը։ Հաշվետվությունները ներկայացնում մասպետին աուդիտի արդյունքների եւ արձանագրված խնդիրների, մասպետանի եւ ենթակա կազմակերպությունների գործունեությունը բարելավելու նպատակով ձեռնարկված գործողությունների, ներքին աուդիտի տարեկան գործունեության ծրագրերի իրականացման վերաբերյալ։ Անցած 4 տարիների գործունեությունը փաստում է, որ 2013 թվականի համեմատ 16-ին պատկերը կտրուկլավացել է եւ նվազագույնի են հասցվել նախկին խախտումներն ու թերությունները, մասնավորապես ուսուցիչների բաց թողած ու փոխարինած ժամերի մատյանների վարման, գործավարության աշխատանքի հաճախումների մատյանների վարման ու աշխատակիցների անհարգելի բացակայությունների եւ մի շարք այլ գործառույթների գծով գրեթե խախտումներ արդեն չեն արձանագրվում։ Պերոյանը հավելում է նաև, որ մասպետի կողմից գրություններ են հասցեագրվել աուդիտի ենթարկված կազմակերպությունների տնօրեններին, ներքին աուդիտի բաժնի կողմից արձանագրված գումարային խախտումների վերականգնման նպատակով կազմվել են ժամանակացույցեր, ներկայացվել են փաստացի վերականգնված գումարները հիմնավորող փաստաթղթեր։ Ներքին աուդիտի բաժնի աշխատակիցների կողմից իրականացվում է նաև ամենօրյա խորհրդատվական աշխատանք, իսկ անհրաժեշտության դեպքում կազմակերպվում են ղեկավարների և հաշվապահների մասնակցությամբ համապատասխան թեմատիկ խորհրդակցություններ։ Աուդիտի բաժինը հիմք ընդունելով իր քառամյա գործունեությունը նախատեսում է հետագա աշխատանքներում ներառել այն գործառույթները, որոնք վերադաս ստուգող մարմինների ուշադրության կենտրոնում են, դրանով իսկ առավել հստակեցնել ու կառավարելի դարձնել մարզում հետագա ստուգումների ընթացքը, բացառելով խախտումներն ու հերացումները։